Ճիշտն ասած, այսօրվա հայ վրացական բարեկամական քաղաքական ֆոնի արկայությամբ չէի ցանկանա հիշատակել մեր պատմական անցյալից դեպքեր, որոնք դրսևորվել են ոչ բարի դրացական մեղմ ասած վիճակներում, սակայն այսօրը դեկտեմբերի 9-ը կամա-կամա մեզ հիշեցնում է այդ օրը։ Իսկ ինչ է եղել դեկտեմբերի 9-ին։ Ուղիղ 99 տարի առաջ այդ օրը վրացիները սանձազերծեցին հայ վրացական զինված ընդհարումներ։ Դրանք տևեցին մինչև դեկտեմբերի 31-ը։ Կարճատև պատերազմ սկսվեց մեր և դարավոր մեր հարևանների միջև, որի պատճառը կրկնեմ դարձյալ վրացական մեծամտական նկարտումներն էին։ Հիշենք այդ անցկերը, 1918 թվական։ Նոր-նոր կազմավորվել էր Հայաստանի առաջին հանրապետությունը։ Դեռևս Հայաստանում էին թուրքական զորքերը, Բաշապարանի, Սարդարապատի, Ղարաքիլիսայի հերոսական ճակատամարտերից հետո այնուամենայնիվ լռում նրանց արկայությունը կար, և միայն հոկտեմբերին, երբ որ նրանք որոշեցին, որ պետք է արդեն հետ քաշվեն, և այդ մասին հայտնեցին հայկական նորաստեղծ կառավարությունը, դրոյին հանձնարարվեց, որը Դիլիջանում էր, գնալ և արդեն հետ քաշվող թուրքական զորքերի տեղում հայկական զորախմբեր դնել։ Սակայն մեծ եղավ հայերի զարմանքը, երբ պարզվեց, որ թուրքերի ետ քաշվելուն պես վրացիները գերմանական սպաների քաջալերանքով և օժանդակությամբ 7000 մարդուց բաղկացած զորք մցրեցին և փաստորեն օկուպացրեցին Լոռու տարածքը։ Եվ ստացվեց այնպես, որ դեպետի ձախ ափը օկուպացրեցին վրացիները շուրջ 7000 զորքով, աջ ափում արդեն թուրքականն էր, թեև թուրքերը նահանջել էին, բայց Կովկասի թաթարները նկարտումներ ունեին, և Հայաստանի այս աշխարհամասը փաստորեն վերածվեց թուրք վրացական սահմանի։ Այսինքն, թե ով հասնում էր, ուզում էր մի բան փախցրած լիներ հայերից։ Հայաստանի կառավարությունը հանձնարարեց դրաստամատ Կանայանին գնալ և պարզել իրավիճակը։ Կանայանը եկավ Քոբայր, ետ մղեց վրացական զորքերին, բայց վրացիները անմիջապես հայտարարեցին, թե իրենք ժամանակավոր են այդտեղ և շատ շուտով ետ կգնան։ Իրենց ասած ժամկետում չկատարեցին խոստումը, պարզվեց ավելին ուզում են ամբողջ լոռին գրավել, նաև դեպետի աջ ափի տարածքները, և դրոն ստիպված եղավ հայկական կառավարության համապատասխան հրամանով անցնել ռազմական գործողությունների։ Փաստորեն գրեթե 20 օրվա ընթացքում դրոն կարողացավ ջախջախից հարվածնել վրացական զորքին և հասնել միջև Թիբլիսի արվարձան։ Կարող էր այդ ժամանակ դրոն գրավել նույնիսկ Թիբլիսը, սակայն, ինչպես ինքն էր նշում հետագայում, հաշվի առնելով այն համանգամանքը, որ Թիբլիսը կառուցապատել էին հայերը, և այդ մշակույթը առաջին անգամ այդտեղ հիմնավորել էին հայ գործիչները, որոշեց Թիբլիսը չվերածել ավերակների և հաշտություն խնդրեցին վրացիները։ Սակայն անգամ այդ պատերազմների ընթացքում վրացիներն այդքան հեշտուհանգիստ չէին լքում իրենց գրաված դիրքերը։ Բավական է հիշել, որ հերոսական շուլավերի ժողովուրդը այդ օրերին ծանր օրեր ապրեց, որովհետև ինքնաթիռներից անգամ սկսեցին ռմբակոծել շուլավերը։ Այսպես, բարեկամներ, չշարունակենք պատմական անցքերի հիշատակումը, դրանից հետո չեզոք գոտի, և այլն, ասենք միայն, որ այդ օրերը, դեկտեմբերի 9-ից մինչև 31-ը, մեր և վրաց ժողովրդի մեջ մնաց որպես մի սև խարան, որը դաշվեց
այն ժամանակվա քաղաքական, վերացի քաղաքական գործիչների խղճի վրա։ Այսօր ընդունում են դա, չեն ընդունում վրացիները, մեզ հետաքրքիր չէ։ Հետաքրքիրն այն է, որ եկող տարի, երբ որ մենք ձեզ հետ միասին կնշենք առաջին հանրապետության ստեղծումը, Սարդարապատի, Բաշապարանի, Խարախրիսայի ճակատամարտերը, չեն կարող մոռանալ նաև այն ուխտադրությունը, որ մեր նկատմամբ կազմակերպեցին վրացական քաղաքական գործիչները։ Փառք Աստծո, կարծեք թե այժմ բարերար հարաբերությունների մեջ ենք, եւ մանավանդ մեր անցած ուղին դարավոր մեզ հուշում է, երկուսնեք հուշում է, եւ վրացիներին, եւ մեզ, որ երբեք երրորդ կողմը, մեր ընդհանուր ճշնամիները, երբեք տխուր չեն լինի, եթե մենք միմյանց դեմ պատերազմենք, ընդհակառակը կուրախանան։ Մենք մեր ժողովուրդների հետ դարերից ենք գալի եւ գրալու ենք դեպի հավերժություն։ Մի բան, որ ցանկանում եմ նաեւ Վրաստանի հրաշալի ժողովուրդին։ Դեկտեմբերի 9-ը սոս դրանով չի սահմանափակվում, հարգելի բարեկամներ, եւ կուզենայի նաեւ ասել, որ այսօր դրանում է լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի 45-ամյակը։ Ես ցանկանում եմ բոլորիս անունից, բոլոր լորեսիների անունից շնորհավորել մեր հարգարժան պարոն մարզպետին իր ծննդյան հոբելանի առիթով, ցանկանալ նորանոր հաջողություններ։ Թերևս հարկ չէր լինի այսպես խոսել այս մասին, ինչ կա որ մարզպետի ծննդյան օրն է, ինչ կարիք կա մարզային հեռուստատեսությամբ շեշտել եւ այլն, եթե չլիներ երկու հանգամանք։ Նախ, որ մարզպետը մեր լոռիում հազվադեպ այն քաղաքական, պետական, ավելի շուտ գործիչներից է, ով կարողացավ հետաքրքիր մշակույթ բերել կառավարման համակարգում, ստեղծել այնպիսի մի թիմ, ովքեր իրապես սրտացավ կերպով են վերաբերվում մեր հոգսերին, եւ երկրորդ ամենագլխավորը, որ վաղը մենք ձեզ հետ միասին վկան ենք լինելու եւ ցանկալի նաեւ մասնակիցը լինենք այն բանին, որ երկարատև ժամանակ ավերված վիճակում գտնվող հռոմայի վանական համալիրի սուրբ նշան եկեղեցին վերահոսում է վերականգնումից հետո, իսկ այդ վերականգնումը իրականացրեցին լոռու մարզպետ պարոն Արթուր Նալբանդյանը եւ նրա մտերիմ ընկերը Հեծ Թումանյանի տնորեն պարոն Աշոտ Շաքարյանը։ Մի շատ հայրենանվեր գործ, ուզունի համալիրը փաստորեն կհառնի ամբողջովին, կհառնի նորովի, եւ դարեր շարունակ, դարեր շարունակ մենք մեր ուխտատեղին կգնանք, կաղոթենք, մեր ուխտը կանենք այնտեղ, չմոռանալով, որ կիսավեր վիճակում նրան օգնության են հասել մեր ժամանակակիցները, նրանք, ովքեր այսօր ապրում են մեր կողքին, ովքեր հարաբերվում են մեզ հետ։ Քանի դեռ մարդը կենթանի է, մենք պետք է կարողանանք ոչ միայն նրա հետևից բաներ խոսել, ոչ միայն դեմ ու դեմ քննադատել, այլև, ինչպես մեր պապերն էին ասում, լավին լավ ասել, վատին վատ։ Իսկ նոր օծվող եկեղեցու փաստը ոչ միայն լավ է, այլև գերազանց։ Շնորհակալություն բարերարներին, շնորհակալություն կաթողիկոսին, որ իր օշնանքը հղեց այդ գործին, Սեփու Սրբազան Չուլջանին, ճարտարապետ Սուրեն Աբովյանին, ով կազմեց նախագծերը, բոլոր շինարարներին, շնորհակալություն Վրթանես Բաղալյան Տեր հորը, Օզունի Հովապետին, մի խոսքով բոլոր նրանց, ովքեր ջանք ու եռան չխնայեցին այդ համալիրը նորովի վերածնելու համար։ Իհարկե մենք շնորհակալ ենք, եւ միթե այդպես չէ, դա տեսեք ինքներդ։